Արցախցի Անի Պետրոսյանն է, արդեն երկրորդ օրն է հաճախում է Գորիսի Աքսել Բակունցի անվան դպրոց։ Բոլոր գրքերն ունի, այսօր էլ դպրոցի կողմից ստացել է անհրաժեշտ գրենական պիտույքները։ Անին մի քանի օրով էր եկել Հայաստան, Եվրատեսիլին հետևելու, բայց 30 օր է ապրում է Գորիսի հյուրանոցներից մեկում և ստիպված է կրթությունը շարունակել հարազատ դպրոցից ու համադասարանցիներից հեռու։ Բոլոր գրքերը տետրերն ունես։ Հա, դպրոցն է քեզ տվել։ Մի երկու հատ ես վերցրել էի Արցախից, որ սովորեմ, մի քանիսներ իրենք են տվել։ Իսկ տետրերը? Տետրերը այսօր եմ ստացել։ Անիին դասընկերները սիրով են ընդունել, նրանց հատկապես գրավել է նոր դասընկերուհու ձայնը, ասում են լավ երգում է։ Շատ ուրախ եմ, որ նա ընտրեց մեր դասարանը, համեստ, ընկերասեր և տաղանդավոր աղջիկ է։ Պահանդվոր տղից ես իմացել։ Նա շատ գեղեցիկ է երգում և ես իրեն համացանցում տեսել եմ, որ սկզբից եկավ ուզում էի հետ ծանթանայի, շվվեի, արդեն մի քիչ մոտիկացանք, որ արձակուրդները վերջացավ ու արդեն շվվում ենք։ Իր գիտելիքներով ու պատրաստվածությամբ ևս աչքի է ընկել։ Արցախցի աղջիկը հասցրել է գոհացնել նաև ուսուցիչներին, որքան էլ Անիին ջերմ են ընդունել, թե ուսուցիչները, թե աշակերտները, նրան ձգտում է տունն ու հարազատ դպրոցը։ 3 հայոց լեզվի դասերին ակտիվ էր, մասնակցում էր, հարցերին պատասխանում էր, խելոք է, կարգապահ է, հմայիչ է, սիրելի է դարձել։ Արդեն 1 ամիս է, փակի Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը։ 1100 արցախցի, այդ թվում 270 անչափահաս, չի կարողանում վերադառնալ Արցախ, ապրել բնականոն առօրյայով։ Օրեր շարունակ խաթարվել է դպրոցահասակ երեխաների կրթության իրավունքը, ասում է Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի խորհրդականը և ընդգծում արցախցի երեխաներին 2 օրով Հայաստան էին ուղեկցել Եվրատեսիլին հետևելու, բայց ցավոք 48 ժամը դարձավ 1 ամիս։ Այսօր երեխաները նեղ սրտած, բայց կրթության մեծ ձգտումով հաճախում են Գորիսի դպրոցները։ Հարցը, երբ ուղեցի երեխաներ, պիտի գնանք դպրոց, ցանկանայի գնալ դպրոց, մի քիչ այդքան էլ լավ չընթունվեց, քանի որ ես հասկացա երեխաներ, նրանք մտածում էին, թե գնում են դպրոց, ուրեմն երկար պիտի այստեղ մնան։ Չպիտի ոչ մի իրավիճակ, ոչ մի դժվարություն մեզ կտրի ուսումից։ Մեր հավում, որ կան երեխաներ, 16-ից 8-ն են դպրոց հաճախում, մնացածները քոլեջի ուսանողներ են, նրանց էլ տարել ենք երաշտական դպրոց, եթե խոստովանեմ, մի քիչ դժվարություն եղավ, երբ դասերը վերջանում են, գալիս են, նորից բախվեցինք, այո, այդ իրավիճակին, կարոտը, ծնողների հետ խոսակցությունը, մի երեխան ունիսկ իրեն ստրեսային իրավիճակից վաց զգաց։ Ես գնում եմ տուն, որպեսզի այնտեղ դասերը սովորեմ, այնտեղ նաև իմ ընկերները կան, նրանք էլ են ինձ օգնում հյուրանոց։ Ճիշտ ասած, այս պայուսակի մեջ ես իմ շորերս էի դրել, որպեսզի Երևան տանեի, դե հետո, որ եկան Գորիս և դպրոտ գնացինք, այս պայուսակը դատարկեցի և այստեղ գրքեր դրեցի։ Հունվարի 9-ից Արցախցի դպրոցահասակ երեխաները, ուսանողները Արցախի և Հայաստանի կրթության նախարարությունների համատեղ ջանքերով կարողանում են հաճախել հայաստանյան դպրոցներ, իրացնելով կրթություն ստանալու իրենց իրավունքը։ Գորիս համայնքում մոտ 100 արցախցի կշարունակի իր կրթությունը գրքերով և գրենական պիտույքներով ապահովված։